Իսրայելական բանակը վաղ առավոտյան շարունակել է հարվածները Գազայի հատվածում իսլամական ջիհադ արմատական խմբավորման թիրախներին։ Ի պատասխան Գազայի Սիրիական պետության դեմ երեկվա հրթիռային հարձակման հայտնել են երկրի բանակի մամուլի ծառայությունից։ Լրատվամիջոցները գրում են, որ այս շաբաթ իսրայելի ուղղությամբ Գազայից արձակվել է 1000 հրթիռ։ Ի պատասխան իսրայելական բանակը խոցել է անկլավում իսլամական ջիհադ խմբավորման ավելի քան 20 թիրախ։ Երկու կողմերն էլ ունեն զոհեր եւ վիրավորներ, տուժել են նաեւ խաղաղ բնակիչներ, այդ թվում երեխաներ։ Իսրայելում լարվածության ֆոնին հետաձգվել են Թել Ավիվում հունվարից շարունակվող հակակառավարական ցույցերը, որոնց մասնակիցները պահանջում են վարչապետի հրաժարականը եւ նրա առաջարկած դատաիրավական փոփոխությունների չեղարկումը։ Ուկրաինային 2.7 միլիարդ եվրոյի գերմանական ռազմական օգնության նոր փաթեթը ցույց է տալիս, որ Բեռլինը շարունակելու է աջակցել Կիևին, հայտարարել է Գերմանիայի պաշտպանության նախարար Բորիս Պիստորիուսը։ Մենք բոլորս ցանկանում ենք, որ այս արսափելի եւ անօրինական պատերազմը շուտափույտ ավարտվի, ցավոք ավարտը դա դեռ չի երևում։ Ուստի Գերմանիան իր ուժերի ներածին չափ ցանկացած օգնություն կցուցաբերի այնքան, որքան կպահանջվի, նշվում է Բորիս Պիստորիուսի հայտարարությունում։ Փաթեթը Գերմանիայի ամենամեծ օգնությունն է Ուկրաինային։ Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսի ավելի քան 60 հանրապետական ներկայացուցիչներ նամակ են ուղարկել նախագահ Ջո Բայդենին, որով պահանջում են, որ նա կոգնիտիվ թեստ հանձնի կամ հրաժարվի 2024 թվականի ընտրարշավին մասնակցելուց։ Նամակում նշվել է, որ 2024 թվականին նախագահ վերընտրվելու Բայդենի հայտարարության համատեքստում իրենք մտահոգ են նրա ընթացիկ կոգնիտիվ վիճակով և որպես նախագահ ևս մեկ ժամկետ աշխատելու ունակության հարցով։ Եվրամիությունը Չինաստանի հետ հարաբերություններում ռազմավարական անվտանգության իր գլխավոր խնդիրն է համարում Թայվանի շուրջ ստեղծված իրադրությունը եւ Ուկրաինայի հակամարտությունը։ Այս մասին հայտարարել է Եվրամիության արտաքին գործերի եւ անվտանգության քաղաքականության հարցերով բարձր հանձնակատար Ժոզեփ Բորելը, ժամանելով միության անդամ երկրների արտգործնախարարների ոչ պաշտոնական հանդիպմանը։ Պաշտոնյանը ընդգծել է, որ Եվրամիությունը հանդես է գալիս Թայվանի նեղուցով խաղաղ նավագնացության օգտին։ Վագներ մասնավոր ռազմական ընկերության հիմնադիր Եվգենի Պրիգոժինը հերթական տեսանյութն է հրապարակել, որում մանրամասը ներկայացրել է Բախմուտում տիրող իրավիճակը։ Նրա խոսքով Բախմուտ մտնելու ամբողջ գործողությունը սկսվել է հոկտեմբերի 8-ից եւ տևել 7 ամիս, որի ընթացքում Վագների ստորաբաժանումները գրավել են Բերխովսկոյե ջրամբարը եւ այլ դիրքեր, սակայն երբ դրանք հանձնվել են Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի ստորաբաժանումներին, իրավիճակը սրվել է։ Ըստ Պրիգոժինի պաշտպանության նախարարության ստորաբաժանումներն ուղղակի փախչում են դիրքերից։ Նա նշում է, որ եթե Ուկրաինայի զինուժը մոտենա Բերեզովկա գյուղին, նրանք Բախմուտից կլինեն 500 մետր հեռավորության վրա, զբաղեցնելով մարտավարական բոլոր բարձունքները։ Իսլամաբադի բարձրագույն դատարանը երկու շաբաթով գրավի դիմաց ազատ է արձակել Պակիստանի նախկին վարչապետ, այժմ ընդդիմության առաջնորդ Իմրան Խանին, որը մայիսին ձերբակալվել էր պաշտոնավորման ընթացքում կոռուպցիոն հանցագործություններ կատարելու մեղադրանքով, խոսքը միլիոնավոր դոլարների մասին է։ Երկրի ներքին գործերի նախարարն էլ զգուշացրել է, որ իշխանությունները կրկին կձերբակալեն նախկին վարչապետին։ Խանի կալանավորումը Պակիստանում զանգվածային ցույցերի պատճառ է դարձել, անկարգություններ իրավապահների եւ նախկին վարչապետի կողմնակիցների միջև ումներ, զոհեր եւ վիրավորներ 2000-ից ավել ձերբակալվածներ։ Լարվածությունը երկրում մասնավորապես մայրաքաղաքում պահպանվում է։